Օգոստոսի 12-ի երեկոյան Օլիմպիական հայմարզիկներն արդեն հանրապետությունում էին։ Ավելի վաղ Արմնուր ԵՄ-ը գրել էր, որ հայրենիք վերադառնալուն պես մարզիկները գործընթաց են սկսելու։ Բողոքարկելու են տեղի ունեցած անարդարությունները։ Արմնուր ԵՄ-ի տեղեկությունների համաձայն արդեն պրոցես է սկսվել և մարզիկները սպասում են պատասխանի։ Նշենք, որ բողոքարկումը ունի 21-օրյա ժամկետ, այսինքն մինչև օգոստոսի 28-ը պետք է բողոքը ներկայացնել և սպասել պատասխաններին։ Հիշեցնենք, որ Օլիմպիական փոխ-չեմպիոն ջերմակարճը Արթուր Ալեքսանյանը Հայաստան ժամանելու օրը զվարթնոց օդանավակայանում լրագրողների հետ զրույցում նշել էր, որ նա գնացել էր ոսկե մեդալի հետևից։ Իրեն ոսկե մեդալներ անհրաժեշտ։ Արմնուր ԵՄ-ը կապ է հաստատել Արթուր Ալեքսանյանի հոր և մարզիչ Գևորգ Ալեքսանյանի հետ, պարզելու համար, թե ինչ փուլում է ամեն բան գտնվում։ Գևորգ Ալեքսանյանը մեզ հետ զրույցում ասաց. Միջազգային Օլիմպիական Կոմիտե, այո, թիմին են, մեր հաղորդը, Հայաստանի Օլիմպիական Կոմիտեն թիմել է մոգին, բողոքարկում է եղել է, իրանք էլ են հայտարարել, ես իշխանք եմ հանուսում։ Այդ ամեն ինչը, այսինքն, որ փուլում է գտնվում ու ինչ եք սպասում այդ ամեն ինչից։ Դե դինել են, մենք սպասում ենք, մենք ուզում ենք, մենք այսինքն մեր արտադրությունը վերականգնվի, մեր հասանելիք մեդալը մեզ է հասնի, բայց հիմի ինչ կստացվի դա ընթացքում, արդեն այդ հաղորդը վաճառվի, մոգը որոշում է, որ կայացրես, մենք տեղանք կպահեն։ Գործընթաց այսպես է տիված է, հիմի իրանք ինչ են անում, դի իրանք գիտեն էլ, հանձնաժողով են ստեղծում, ոնց են նայում, ինչ են անում, դի կարծեմ մենք չիրենք, իրանք են անել իրանք գործընթաց։ Մեր գործընթացը, որ մենք դիմել, մենք այսկեն ու նկատուն Հայաստանի հաղորդը դիմել է, բողոքարկել է։ Հիմի շարունակությունը դեռ դի երևաց, մենք սպասում ենք պատասխանին, ուրիշ ոչինչ չի հնարավոր չէ։